Լավ, եսօր կպատմեմ նախ կանրադառնամ էլիկցային կլասիֆիկացիայի մոդելներին, ինչ որ բաներ ավելի բարձ կփորձենք հասկանալ։ Կպատմեմ պերսեպտրոնի մասին, որից նախորդ 10-ին ինչ որ բաներ ասել էի, ու կունենանք փոքր թեմա։ Ու լոգիստիկ ռեգրեսիոնը վերջապես կլուծենք, ու փորձենք ինչ-որ տատեի վրա ֆիտերնալ, կներեք, ինչ-որ տատեի վրա ֆիտերնալ, որին ինձի կոգնեք դուք մոդելը թրեյնենելու համար։ Լավ։ Կլասիֆիկացիայի պրոբլեմը գծային էսեր չէ, մետում կետերի բազմություն ունենք, մի քանի կլասի, մեր դեպքում դեռ երկու կլասի, ու կուզենք իրանց մեջ տղեկից քաշենք, որ իրանք բաժանվին ամեն կլասը մեկով, օրինակ ես դեպքում գիծ լավը չէ, որովհետև ինչ-որ մյուս կլասից կետեր կամ հակառակ կողմում, բայց նորմալ է, ու ես երկչափի դեպքում գիծ է, իսկ n չափանի դեպքում n-1 չափանի հիպերհարթություն, ստեղ չեղավ սլայդերի մեջ, այս ձևով ինչ-որ երաչափի համար սս ինչ-որ հարթություն է, այս արանքի հարթություն է, ու իրանով կպաշանամ կապույտ կետերը կարմիրներից։ Մի... Ահեսր... Մեր կլասիֆիկատորները կօգտագործեն այս արտահայտությունը, WD անգամ Φ, հարց, եթե ինչ-որ մեկը կրնա պատասխան է, այս W-ն ինչ կնշանակ է մեր նկարի մեջ։ Այս ձերնին դիհետեպի Սպարտակ։ W-ն ոնց որ այդ հարթության գործակիցներն է, անկյունային տանգեսներն է լի, ոնց չգիտեմ ոնց կա դա։ Լավ, այս օրինակ այս գծի համար W-ն ինչ ցույց կտա։ W-ն ցույց կտա, թե ոնց X-ի փոփոխության համար ոնց որ Y-ը ինչքան կփոխվի։ Փոփոխությամբ կեղնի, աջ, վերև, ցախ, վար։ W-ն։ Հա, այս կոնկրետ այս գծի համար։ Ստեղ W-ն երևի մոտ կլինի մինուս մեկին։ Մինուս մեկ, այսինքն ինչ-որ երկու ուղղությունն է մտնում, X-երի առանցք ունենք, մտնում Y-երի առանցք ունենք, այսի պետք է հասկանալ W-ն այս գծի համար ինչը ցույց կտա։ Ընդ որում, եթե մեծ չափողականություն վերցնեն, W-ն ինչ-որ վեկտոր է կամ կետ է, քանի որ չափողականությունը տարածության չափի հետ կապվի։ Իսկ այս հիպերհարթությունը արդեն կետ կամ վեկտոր չէ։ Ինչ-որ այլ պատասխան հասնի։ Հա, ես ձեռք եմ բարձրացրել, ես կարծում եմ… Հա, ես չեմ տեսնի, կներեք։ Հա, ես կարծում եմ W-ն ստեղ կոնկրետ գծի համար, այդ գծի նորմալն է։ Հա, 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 ես շուտ բացեցի պատասխանը, բայց մերսի, որ պատասխանեցի։ Մտածում էի ասել կշիռներն են, հա, հետո որ ձեր խոսակցությունը եղավ ու գծի համար հարցրեցիք, W-ն նորմալն է։ Նորմալ վեկտորն է, ճիշտ է, ու W-տեֆին դա սկալեր արտադրյալը ուղղակի, ինքը սկալեր արտադրյալը ցույց կտա համարյա նույնն է, ինչ որ պրոյեկտելն է, այսինքն եթե Φ կետ ունենք, ես մեր տատայից, այս Φ կետը ու ստեղ ինչ-որ նորմալ վեկտոր ունենք, այդ նորմալի վրա պրոյեկտելուց ստացվածն է, մի ավելի սիրում տեսնենք ինչ է, ստեղ պրոյեկցիաներն են, ես նկար ունենայի, չէ չէ, այս գծի ուղղությամբ փոփոխություն անելու դեպքում կետերի, այսինքն այս կետը օրինակ այս գծին զուգահեռ տեղափոխելուց, իր իմաստը ընդհանրապես չի փոխվի մեր խնդրի դեպքում,
ու ստացվի որ W-ի վրա ֆունկցիաները կնայենք այս կետերի ու այս գիծը դառնա մի ատոմ կետ միաչափի վրա, որը մեկ կողմը մեկ կետերն են, մյուս կողմը մյուս կետերը ուղղակի։ Մի պերսեպտրոնը, եթե գիշեք պերսեպտրոնին, ինքը WTF-ին կվերցներ ամեն կետի համար, ու կնայեր դրական, եթե բացասական, կորոշեր որ կլասից է։ Logistic regression-ը այդ նույն բանի համար կօգտագործեր սիգման, այս սիգմոիդ ֆունկցիանը նույն, ու ինքը հավանականությունը ցույց կտար, թե առաջի կլասից է, թե չէ մեր ֆի կետը։ Մի ենթադրենք պերսեպտրոն լոգիստիկ ռեգրեսիոնը, ստաս նույն տապտեի վրա տրեյն ընկերը, նույն W-ներն ենք ստացել։ Հարցը հետևյալն է, արդեն W-ները ունենալով նոր կետերի վրա կուզենք prediction անենք, ինչ կստացվի, որ դեպքում ինչ կստացվի ու ավելի շուտ որն է տարբերությունը, ինչ դեպքում տարբերություն կանի։ Ես էլի չեմ տեսնի ձերները, այդ որ չեմ։ Մահեր, այստեղ կարաս պանում ես, այդ ես կողոգնես, պանը, քանի որ ստեղ ասեցինք, որ սիգմոիդը հավանականություններն ասում, այսինքն նրանք ամեն կլասին պատկանելու հավանականությունը ունենանք logistic regression-ի դեպքում, իսկ perceptron-ի դեպքում ուղղակի կլասները, որ կլասինը պատկանում, որ ինչ է հավանականություն չի տալի, եթե սենց ենք նայում։ Լավ, իսկ վերջում ամենավերջում, այսինքն predict կենենք, ինչ տարբերություն կստանանք պատասխանների մեջ։ Դե այնտեղ եթե օրինակ բանը binary-ը ամեր տան, պետք է 0-ները 1-երից առանձնացնենք, այնտեղ 0-ից 1 ընկած արանքում թվեր ենք ստանալու logistic regression-ի դեպքում, իսկ perceptron-ի դեպքում կամ 0 կամ 1։ Ու օրինակ logistic-ի դեպքում չիտեմ 0.8 ստացար, ինչ կենես իրան։ Դե դա կախված է ինչ threshold ենք դնում, այդ threshold-ից որոշենք ինքը ոնց որ բանը, որ կլասին է պատկանում, օրինակ կարանք է threshold-ը դնենք են 0.5-ը, եթե 0.5-ից մեծ է, ուրեմն 1 կլասին է պատկանում, եթե փոքր է, ուրեմն 0 կլասին է պատկանում, կամ այդ արդեն կարանք փոխենք ընդրից կախված էլի threshold-ը։ Հա, ապրիս, բայց ես պրոստը ուղակի հաշվի եմ առը որ ես մեծությունը իրանից հավանականություն կմերկեսներ, ու ծերնդու կեղնի երեպի, եթե հավանականությունը 50%-ից փոքր է, իրան չվերցնենք, այն 50%-ից մեծը վերցնենք։ Զուտ այդ պատճառով threshold-ը 0.5 վերցնելը հարմար է, որովհետև այս պատահական թիվ չէ, այլ ինքը հավանականությունը հենց մեր սահմանած մոդելի մեջ։ Մենակ այդ պատճառով կանցնենք, որ իրանց prediction-ները նույն W-ն ունենալու դեպքում նույնն է, այսինքն իրանք օրինակ մեր գծած գծով կառաջնորդվին։ Մերսի։ Ես էլ եմ պլոտներ վարում անկուկայի, ես գիծն է, ես էլ իրա նորմալն է, կարմիր ուղությունը ցույց տա, թե ես կողմով շարժվելուց կարմիր եղնելու շանսերը կմեծնա ու հակառակ շարժվելով կփոքրնա, այսինքն ես կողմը կարմիրներն են, այն կողմը կապույտները, ու ես էլ այն պրոյեկցիան է, ես սլակը ես դեպքում կդառնա, սլակը կդառնա այն դեպի աջ սլակը ես պրոյեկցիայի մեջ։ Հա, մեր երկու բառը էլի չեմ գրել։ Լավ, պերսեպտրոնի մասին խոսանք, նախորդ 10-ին ինչ-որ բաներ ասել էի։ Պերսեպտրոնը ինչ կենը, կվերցնե մեր տատան, իրենց վրա այդ մի ատում գիծ կգծե, ու կուզե այդ գծի համար ըղնի մինիմալայզ լոսը, որը իրամից կներկայացնե սխալ կլասիֆիկացված կետերի հեռավորությունը, հեռավորությունների գումարը մեր գծած գծից, որը WTF-ին է, ու ես չէ իրականում բաժանած W-ի երկարությունն է, բայց քանի որ ֆիքսած W-ի համար համապատասխան է, կարելի է ես վերցնել,
ըստաբլի տեֆ երի կմարը, եթե ուզենանք ուրիշ կերպ ներկայացնել, քան որ մոդուլը անհարմար ֆունկցիա է, կարելի է լեյբլները դնել մեր կլասների անունները մինուս մեկ ու մեկ, ու հետևյալ կմարը նայել, սխալ կլասիֆիկացվածների համար, լեյբլը բազմապատկենք WTF-ով, ու մեկը էներ, որ WTF-ին մեծ էր, ու մինուս մեկ էներ, որ փոքր էր, այսինքն եթե մինուս մեկ պետք է ստացվեր ու մեծ ենք ստացե, լեյբլ անգամ WTF-ին ստացվի բացական, ու դեմից է մեատում մինուս կա, դառնադրական, ու նույնը հակառակ դեպքում, եթե մեր լեյբլը մեկ է, բայց մենք ստացել ենք բացական, որովհետև ինքը սխալ է կլասիֆիկացվել, ստացվի ինչ որ մեծությունը, բազմապատկենք մեկով, մինուս կտանենք դեմից, կստացվի էլի դերական, այսինքն այս մոդուլը ապահովեցին ինչ որ force կորսողության, որով ու այս լեյբլները մենք սկզբից տատային մաս որպես ունենք, այսինքն այս գործողությունը հեշտ է անել մաթեմատիկական տեսանկյունից։ Ինչ կեն է պերսեպտրոնը, ինքը ինչ որ կերպ weight-երը կսարք է, տատայի վրա մի քանի անգամ կպտտվի տատայի կետերի վրայով, ամեն կետի համար ես լոսի, ես գումարի իրա մասնիկը կհաշվե, ճիշտ կլասիֆիկացվածների համար այդ մասը 0 է, իսկ սխալ կլասիֆիկացվածների համար այս մեծությունն է, այդ մեծության համար եթե սխալ է կլասիֆիկացվել, ես լեյբլ անգամ ֆին գումարը W-ին, ու ինչի համար, եթե W-ին գումարենք լեյբլ անգամ ֆի, ստեղ կստացվի նոր լոսի մեջ, մենակ այդ կետի համար, կստացվի հին արժեքը, գումարես լեյբլ անգամ ֆի քառակուսի, այսինքն լեյբլի քառակուսի, որը մեկ է, քանի որ մեկ ու մինուս մեկին, անգամ ֆի երկարության քառակուսի, այսինքն այս մեջի արտահայտությունը կմեծնա ու լոսի այդ մասը կփոքրնա, բայց ինքը գարանտիա չի տա, որ մյուս կետերի համար լոսը չի մեծնա։ Ինչ-որ պարզ ալգորիթմ է, ու ես երևի մատում տեմը ցույց տամ, թե ինչ կաշխատի։ Ինքը մոտավորապես ես է, ինքը կետերի վրայով կվազը, որն էր սխալ է կլասիֆիկացվե, կվերցնե, ու ես գիծը կփոխը, ու ես գործողությունը այնքան ժամանակ կկրկնվի, մինչև ծախչիշ չեն կլասիֆիկացվել։ Օրինակ այս դեպքում ես գծից մեկում կապույտներն են, մյուս կողմ կարմիրները, բայց սխալ կլասիֆիկացված կա, ինքը կփոխը էլի իրան հանդիպելուց, ու արդեն ալգորիթմը ավարտվա, որովհետև բոլորը ճիշտ էր կլասիֆիկացված, լոսը 0 է, ու ընդհանրապես W վեկտորը չի փոխի իր արժեքը։ Ես ձեր տնայինի մաս կեղնի, բայց optional link-ը կնայք չնեք, եթե ցանկություն չունիք։ Թյորեմ կա, որ պերսեպտրոնը, եթե դատան գծով բաժանելի է, ուրեմն պերսեպտրոնը վերջավոր ժամանակում, այսինքն վերջավոր քայլերի քանակում կհասնի իր լավագույն լուծմանը, այսինքն ինչ որ գծով կբաժանե դատան։ Այս գծային բաժանելի նաև հենց դեպքը կբացառի, եթե գծի վրա կետեր կա, այսինքն խիստ գծից մեկում ու մյուս կողմ պետք է ունենք մեր իրական պատասխանի համար, գծից խիստ մեկում ու մյուս կողմ պետք է ունենք մեր տատերի կետերը։ Ու ինքնատուն խնդիր ունի, երբ որ քանի որ մեր թեորեմը կսեր, ինքը վերջավոր ժամանակում կլուծը, եթե դատան լավն է, խնդիր կա, եթե երկար կտևէ մեր ալգորիթմը ու չի լուծել դեռ, այդ ինչ կնշանակի, ուղղակի ինքը դանդաղ կոնվերջ կանի, թե ուղղակի դատան բաժանելի չէ, այսինքն այլի պետք է սպասել, թե չէ։ Այդ մասին, հա, այս պերսեպտրոնը 70-ականների մոդելը, ու իրան
այս կարգի մեքենայի վրա են հավաքել առաջի անգամ, ինքը իշխորթը մեր եսօրվա համակարգիչներից շատ վատ վիճակում կդնվող համակարգիչ է, որ ինպուլսները այս պրոբոտներով միանգամից կուղարկվի, ու այս Ռոզենբլատն է, ինքը Պերսեպտրոնի հեղինակն է, այս կարգի շեյպեր կամ տարեր կկլասիֆիկացներ, ինչ որ կամերայով կնկարեին կուտային ալգորիթմին, իմ հիշելով 32-32 պիքսելանոց, ու կլասիֆիկացիա կներ, թե որ կլասից է մեր ստացված պատկերը. Մտում հարց ունեմ ես դեռ ցեզի. Ստեղից է հարցը. Ես մեր Պերսեպտրոնի մոդելը հիշեքը, հարցը հետևյալն է, ես քանի չափանի տարածության վրա է Պերսեպտրոնը եղել, ես փոլսարկեմ ուղղակի սաղատ կտեսնի, դրա համար լավ կեղմից էր բարձրացնեք ու թեկուզ պատասխանը սխալ եղնի, ինչ որ տարբեր է ցել. Փոլսարկեմ, հա։ Ջան, պատասխանը չեմ ուզում ասեմ, բայց ուղղակի բանա, եթե այդտեղ դա պատկերացած այս երկչափի վրա ավելի բազմաչափ կարներ, միշտ ասեմ պատկերացնում եմ։ Խնդիրը հետևյալն է, մեր հարցը ավելի շուտ։ Մենք ունենք ինչ որ W-եր ու F-եր, չէ՞։ Այս F-երը ու W-ները նույն չափողականությունը ունեն։ Հարցը ուղղակի X-ը, թե այս մեր կոնկրետ նկարածի դեպքում ինչ չափողականություն ունի։ Եթե ապն հայտ է, պատասխանեք։ Մհեր տեր պատասխանես կտ։ Չէ, չէ։ Հասմիկ։ Ինձ թվում է երկու չափանի աստեղ։ Այլ տարբերակներ չկան։ Կամ էլ եթե մենակ երրա չափա, ոսկը պրոյեկցիայի մասին է ուրեմն ստեղ։ Չէ։ Մայսակ։ Ես թվում ավին երկու չափանի է, W-ն 3, որտև եթե bias unit-ն էլ հաշվենք։ Հա, հենց է դեր հարցս, բայց V-ն ու W-ն նույն չափողականություն ունեն, դրա համար V-ի մեջ արհեստական օրենքը ծրել։ Հա, տամի մեկ եմ ավելացրել, որ ստացվի, այդ ինչից կրնայինք տեսնենք, որովհետև եթե սաղ այդ bias-ը չեղներ, այսինքն տամի մեկեր չունենայինք, այս գիծը միշտ մեր 0-0 կետով պետք է անցներ, ու այս տատեն չէր պաշանվի ուղղակի։ Okay, այս հանջատը։ Ու վերադառնամ մեր հին ու բարի logistic regression-ը։ Ուզեմ ավելի լավ հասկնանք իր լոսը ինչ կնշանակ է։ Այս լոսի անունը categorical cross entropy է, ինքը տերը մեր target-ներն են, մեր Պերսեպտրոնի դեպքում վերցրեցինք -1.1, որովհետև հարմարած ուղղակի բազմը պատկել է, այս դեպքում 0.1 կվերցնենք, որովհետև ինքը արդեն հավանականություն կնշանակ է առաջի կլասի ծանելու։ Մեխակ, հարց կա։ Չէ, ուղղակի միացած էր մնացած։ Հա, օքեյ։ Այս categorical cross entropy-ն է, ինչ որ մեկը կրնա, այլ կերպ ձևակերպը, թե այս ինչ է կրած, ավելի պարզ։ Ես ունիմ, մեր։ Անցար ամեն մի տանը անդամ է հումարի նշանակում է անցար հավանականությունը այս մի կլասին պատկանելու, մեկը անցար ճիշտ կլասին պատկանելու հավանականությունն է, մեկը անցար սխալ կլասին պատկանելու հավանականությունը։ Այդ Y-ներն են, ու այս Y-ն է, այս 1 մինուս Y-ն է, մեկ կլասի ու մյուս կլասի պատկանելուն է, հա։ Իսկ այս ընդհանուր մեծությունը ինչ կնշանակի։ Լավ, ինքը ավելի պարզ է, քան ինքը տեսք ունի։ Ելմիրա,
տիպեր Աստծո։ Հա, իրականում այս դեպքում ցույց է տալի, թե ինչքանով ենք, ինչքանի տոկոս հավանականությամբ ենք մենք ճիշտ գուշակել, որովհետև եթե 1 լինի, այս դեպքում մենք կվերցնենք n logarit yn-ը, իսկ եթե որովհետև երկրորդ գումարն է, կստացվի 0, իսկ եթե 0 լինի մեր կլասը, այս դեպքում կվերցնենք երկրորդ գումարը լին։ Հա, մերսի, հենց այդ կուզեի լսեի։ Ուղղակի հավանականությամբ տեղի իր լոգարիթմը, ու քանի որ լոգարիթմը 0-ից 1-ի վրա բացական է, այս մինուսը լրիվի մաստոլից է, էլի դեմի, քանի որ լոսը դրական կուզենք եղնի, ու լոսի հնարավոր փոքրագույն արժեքը, բայց անհասանելի 0-ն է։ Այս իրականում կարելի ասել բաց տեսքով լուծում է, ու այս կուզենք մինիմիզացնենք, բայց դեռ չգիտենք ինչը, բայց դեռ խնդիրներին նայենք մեր logistic regression-ի։ Եթե data ունենք outlier-ներով, outlier-ը են գտնենք, եթե չենք սել դեռ, որ նոր կարելի ասել ուղղակի սխալ է էլի data-ի մեջ, այսինքն այս կետը օրինակ ստեղ չպետք եղներ էլի, կարում ես չպետք եղներ, հենց ով ես կապույտը։ Այս տեպքում logistic regression-ը ինչ աղկվար է իրան ասցեզի։ Եթե ինչ մոդելներ կան, որոնք outlier-ները իրանց մեկ են, որինակ ծառերը եթե լինայենք, ծառերի մեջ եթե ամեն տերևում որինակ 50 կետ եղնի, որոմն outlier մեկ կետը համարյա բան չի փոխը, այսինքն ինքը այս մեկ կետի վրա չէր խախտվի ու սխալ ինչ-որ բան աներ մեծ հավանականությամբ։ Logistic regression-ի համար ինչ կստացվի։ Մհեր։ Այդ ուղղ գիծը իրանք թեքելու են էլ, իրանց պատճառը թեքելու է, ոնց եթե պետք է իրանց մեջտեղով սենց անցնեն, մի քիչ ավելի թեք կլինի։ Այս դեպքում իսկ լոսին նայելով ինչ կարելի է ասել, մենք լոսին նայենք։ Մեծանա, մոտն է դուրը։ Հա, ուղղակի շատ կմեծանա էլի, եթե լավ մատմել հարց տամ, ով կրնասը W-ի մեծությունը, այս դեպքում ինչ կնշանակե։ Մեր weight vector-ը, ենթադրենք ստեղից ինչ-որ գիծ է տարած, W-ն իրա նորմալն էր, նոմ նկարեմ, պից դժվար թե լավ նկարեմ, W-ն իրա նորմալ վեկտորն էր, բայց մենք իրա մեծության մասին հեչքան չենք սել, դեռ գիծ տանելուց, իսկ logistic regression-ի մեջ ինքը ինչ-որ իմաստի պարունակ է։ Այդ ինչ կերն է ես ցեզի W-ի իմաստ։ Լավ, եթե W-ն 0 եղնի բոլոր ուղություններով, այդ գիծը ինչ կստացվի։ Կամ լավ, W-ն 0 է, ինչ-որ կետում պատասխանը ինչ է մեր prediction-ը, հավանականությունը, Y-ը։ Չէ, հեչմար։ Դու ելնելու։ Ինչ։ Եթե W-ն 0 է, Y-ը 0 ելնելու։ Y-ը sigma ֆունկցիայի միջով ենք անցրել, դրա համար 0.5-ին կստացվի, sigma-ի միջով ենք անցրել։ Sigma-ը 0 կետում 0.5-ին կեր։ 0.5-ին կա, այս դեպքում կնշանակի հավանականությունը, այսինքն W-ն 0 է, մենք հեչման չէի չիտենք ուղղակի, այսինքն փոքր W-ի արժեքը, փոքր իր երկարության իմաստով, կնշանակի ինֆորմացիա քիչ ունենալ, այսինքն վստահություն քիչ ունենալ, իսկ եթե W-ի արժեքը մեծ եղնի, այսինքն նորմալ է ուղղակի սպս փոքր վեկտոր չանի, շատ մեծ վեկտոր եղնի, այդ դեպքում այդ կնշանակի վստահությունը, ու նախորդ տասին մենք մինիմումի կետի մասին խոսացինք, թե եթե մեր տատան գծով կարելի է բաժանել, այդ դեպքում W-ն W-ի միակ լավ արժեքը կա թե չէ, այդ չկար, որովհետև մի քանի գծով բաժանելու դեպքում ամեն գծի համար W-ի երկարությունը մեծացնելով ուղղակի ուղղությունը չփոխելով, այս լոսը 0-ի մոտ է նա անդադար։
ինչ պատճառով, եթե Y-ները ճիշտ են քուշակել ուղղությունը, W-ն մեծացնելով ես իր նշանը նույնը կմնա, բայց թվով ես կմեծնա, եթե մեկ ճիշտ են քուշակի, օրինակ 0-6 էին ստացել, երբ որ 1 էր արժեքը, ճիշտ պատասխանը, W-ն մեծացնելով ես կդառնա 1-ին մոտ, լոգարիթմ 0 կդառնա, եթե 0.1 էին ստացել, W-ն մեծացնելով ես կդառնա էլի 1, որովհետև Y-ը կդառնա 0, ու էլի ես լոսը 0-ի կծկտա։ Իսկ W-ն կնշանակե մեր համոզ վստահությունը մեր պատասխանի մեջ։ Իսկ այս դեպքում այդ իրականում ահագին խանգարող է, որովհետև ես հեռու կետերը չեն թողնի W-ն մեծացնի հաստատ, իրենք վստահությունը շատ կգցեն, որովհետև եթե մեծացնի W-ն, ես հեռու կետում արժեքը շատ մեծ թիվ կստացվի, ու պատասխանի մեջ այս լոգարիթմը ինքը 0-ին մոտ շատ արագ նվազող, շատ արագ աճող ֆունկցիա է այս լոգարիթմը, ու հենա իրականում հոյստը 0-ին մոտ շատ արագ աճող է, այսինքն եթե մեր X-ը փոքր, մեր Y-ը փոքրնա, դեպի սխալ ուղղությամբ շարժվի, ուրեմն մեր պատաս լոսը շատ շատ արագ մեծնա, այս outlier-ները այդ պատճառով չեն թողնի W-ն մեծացնի, ու ընդհանրապես ես քանի որ W-ն մեծ չեղնելու դեպքում հիմնականում ձեր ամբողջ ինքի մոտ կեղնի, ինֆորմացիայի մեծ մասը կկորի էլի, իրանք logistic regression-ը outlier-ներին բան լավ չի նայ։ Լավ, ես մինչև ես մետում լուծում այս հարցին, այդ n-ը, որ ենթադրենք ինչ որ epsilon հավանականության, այր input-ը սխալ է եղել, այսինքն այս կետը ենթադրենք ինչ որ epsilon հավանականությամբ սխալ է եղել, այդ քանի որ outlier-ը չտենք, այդ նույն մեծությունը սաղի վրա պիտի տարածենք, այդ կոգնը որ s ստացվի ինչ որ փոքր հավանականությամբ կապույտ, ու այն ստացվի կարմիր, այդ ինչով կարտայթվի, ինքը քանի որ երկու հավանականություն է, կամ ինքը ճիշտ է քուշակվել, ու չէ, կամ ինքը սխալ է քուշակվել ու դատան ճիշտ էր, կամ դատան սխալ էր ու մենք ճիշտ ենք քուշակել, քանի որ մեկը մյուսից շատ մեծ է, որովհետև դատան ճիշտ եղնելու դեպքում մեր սխալ քուշակելու հավանականությունը շատ փոքր կլինի, այդ այս epsilon-ը ինչ որ չափով հարցը կլուծ է, ու եթե փորձենք հասկանալ, այս լոգարիթմ Y-ի գործակիցը կստացվի tn անգամ 1 minus epsilon, ու 1 minus tn անգամ epsilon, ինքը 1-ից փոքր մեծություն կստացվի, ու այսինքն 1-ից քիչում քիչեցնում ենք մեր ցանկությունը, մեր target-ը, ու մյուս դեպքի համար էլ 0-ից վերև կհանենք, կստացվի, որ մենք ոչ թե կուզենք 1 ու 0 ստանանք պատասխանի մեջ, այլ կուզենք օրինակ 0.99 ու 0.01 ստանանք պատասխանի մեջ, այդ պատճառով մեր Y-ները երբեք չեն ուզանա շատ մեծ ու շատ փոքր լինի, ու այս outlier-ները արդեն շատ չեն խանգարի, բայց էլի logistic regression-ը ինչ որ չափով outlier-ների նկատմամբ վատ է, վատ կազդեն outlier-ները իր վրա։ Լավ, մի logistic regression-ի loss function ունենք, ինչ որ մեկը գիտեն, ինչ կարելի է loss function minimize-ացնել, որովհետև իրան փակ տեսքով լուծում չկա, ինչ որ օրինակ կցային regression-ի դեպքում ունենք, դա gradient-ը 0-ի կհավասարացնենք միանգամից գլուծվեր, ստեղ պես չի լուծվում, ինչ որ մեթոդներ կառաջարկեք, մեխակ։ Gradient-ի մեթոդով են լուծում, gradient descent-ով ուրեմն։ Հա, հենց այդ դեպքը մի կպատմեմ, մերսի, gradient descent-ի մասին կպատմեմ, ինքը սկզբում սպես նայենք իրան, մենք սարի վրա ենք ինչ-որ, ու շատ մշուշ է, ու մենք կուզենք սարի ցարակ իջնենք, ինչ կարելի է անել, մենք քանի որ մշուշ է, մենք չգիտենք մեր ճանապարհը որ կողմ է, ու
մենակ մեր շատ փոքր շրջակայքի մասին ինֆորմացիա ունենք, իրանց ընդհատություններ են լավ լուծան խնդիրը։ Այդ պատճառով հետևելը կենան, վերցնեն մոտակա ուղղություններից ամենաարագ նվազման ուղղությունը ու այդ ուղղությամբ շարժվին, մինչև հասնեն ինչ-որ կետի, որից ավելի ցածր կետ չի կարելի հասնել, կամ ուղղակի շարժման արագությունը դեպի վար համարի զրո է։ Այդ շատ հեշտ է ցույց տալը, որ լավագույն ամենաարագ աճի ուղղությունը գրադիենտի ուղղությունն է, մաթեմատիկ որ ենց ուից կտեղի, ու քանյորցի մետրիկ է մեր ֆունկցիաները, եթե մինուսով բազում պատկենք, իրա փոփոխությունն էլ մինուսով բազում պատկվի, ամենաարագ նվազման ուղղությունը կստացվի գրադիենտի հակառակ ուղղությունը։ Ինչ կենենք, մենք ինչ-որ կետում ենք, կհաշվենք այդ կետում գրադիենտը, որը էլի ամենաարագ նվազման ուղղությունն է մեր ֆունկցիայի, ամենաարագ աճման ուղղությունը, կվերցնենք հակառակ ուղղությունը ու կշարժվենք ինչ-որ չափով, հետո կերտենք էլի գրադիենտը կհաշվենք, էլի կշարժվենք, այնքան ժամանակ, մինչև կամ գրադիենտը զրո դառնա, այսինքն մենք չենք շարժվի, որովհետև հասել ենք լոկալ մինիմումի, կամ էլ շատ փոքր է, որի պատճառով մեր կետը համարյա չի փոխվի, հետևաբար նաև գրադիենտը, ինչ որ գրեթե չենք շարժվի, էլի։ Այս ոտը մեր ստրանքը։ Լավ, խնդիր կա, հարցը հետևյալն է, ամեն անգամ շարժվելուց ինչքան շարժվին, այս նկարը հարկին ցույց կտա ինչ նշանակ է, ինչ պրոբլեմների կառաջացնի։ Երկչափի դեպքում գրադիենտը, այսինքն միաչափի, այսինքն մեկ ինպուտ ունենք ու ինչ-որ error ֆունկցիա ունենք, այդ գրադիենտը կամ աճ կամ ցախ ինչ-որ վեկտոր է, ու վեկտորը որն է թիվը, էլի, այսինքն երկչափ ինպուտի դեպքում երկչափը, ու այս դեպքում կամ աճ կսե կամ ցախ ու ինչ-որ մեծություն, այս եթե մեր գրադիենտը գրադիենտի ուղղությամբ շատ դանդաղ շարժվին, ուղղակի մենք երկար ժամանակ կշարժվինք ու ուշ կհասնենք, եթե գրադիենտի ուղղությամբ շատ արագ շարժվին, ուղղակի մեր մինիմումի կետի վրայով կարող է թռնենք, հասնենք, չնկատենք էլի իրան, քանի որ այս կարգի էլի, մենք կուկանք կհասնենք ստեղ, հետո շատ արագ հակառակ ուղղությամբ կշարժվին, որովհետև սխալ ենք եկել, ու այս նույն պատճառով մենք էլի երկար ժամանակ քայլերով կհասնենք տեղ, ինչ-որ մեծ արանքից ինչ-որ թիվ կա, որ ինքը ասես նորմալ արագությամբ կհասնի տեղ։ Այս միաչափ ու երկչափ պլոտներն են, ու որոշ դեպքերում այս գրադիենտի ուղղությամբ շարժվելու չափը կարելի է փոխել, լավ, ինչ-որ բան չսացի երևի էլի։ Իրեք հատ տեսակի, հիմնական տեսակի գրադիենտի սնտի ալգորիթմներ կան, ալգորիթմը ես էր, իրեք հատ տեսակ կա, երբոր գրադիենտը կհաշվենք, կհաշվենք ընդհանուր մեր ֆունկցիայի գրադիենտը, իսկեն քանի որ ունենք մեծ ֆունկցիա, լոս ֆունկցիա, իրա գրադիենտը կհաշվենք ու ուղղակի իրանով կշարժվինք, երկու հատ էլ կա նման, որոնք նույնը չեն, մեկը այս օրինակ պերսեպտրոնի վրա վերցնենք, ինքը այս գումարն է, ու եթե գրադիենտը հաշվենք ընդհանուր, ինչ-որ մեծ այս գումար վեկտոր կստացվի էլի, ու այդ գումար վեկտորի ուղղությամբ կշարժվինք, բայց այդ հաշվողական տեսանկյունից կարող է դժվար լինի, հանդապանդ 70-ականների թվականների դեպքի վրա, այդ պատճառով կարելի է ինչ-որ օպտիմիզացիաներ անել, ինչ-որ մեկը գիտե ինչ օպտիմիզացիա կանեն։ Այդ դեպքում կարող է սոխաստիկ գրադիենտի սենտրն ենք վերցնում։ Հա, մեր մահեր ավելացնելու պանունիստ։
Չեն, ոնց որ եթե ուզում ասեի, ասես մի անգամ ցիչ ասի դերս։ Հա։ Ստոխաստիկից բացի մի հատ մել կա, այդ ստոխաստիկից սկսենք։ Ինքը ուղղակի կվերցնա այս գումարից ինչ որ մեր էլեմենտը, ու այդ էլեմենտը քաշվի որպես այդ բաղի գրադիենտ, այդ ուղղությամբ կշարժվի։ Այդ ընդհանրապես գարանտիա չի տալու մենք գլոբալ մինիմումին կշարժվենք դեպի, բայց օպտիմիզացիա է, ու ինչ որ չափով ավելի հարմար է այդ ստոխաստիկեր անունը, հենց սկզբնականին ընդհանուր գրադիենտը հաշվելուն կսեին աճ գրադիենտ դիսենտ, իսկ մեր հատմել կարանքին է, որ ոչ մեկ հետ մեր ոչ լրիվ, ինչ որ պատչ սայս կվերցնենք, մինի պատչ սայս այս տեպքում, աննը մինի պատչ գրադիենտ դիսենտ է, այս ընդհանուր գումարից ինչ որ փոքր կտոր կվերցնենք, իրա գրադիենտը կհաշվենք ու իրանով կշարժվենք, այդ օրինակ միլիոնանոց դատասերթերի վրա կգնանք 500 հատ կետ վերցնենք, իրանով գրադիենտը հաշվենք, ինքը ինչ որ չափով մեզի ինչ որ չափով երաշխավորում կտա, մենք կետերը եթե ռանդոմ ընտրենք դատասետից, պատահական կետեր ընտրելուց մեր մինիմումի ուղղությամբ տանող կեղնի ընդհանուր գումարը, որովհետև առանձին ամեն մեկ կարող է տարբեր ուղղությունների տանի, բայց ընդհանուր դատասետի գումարը դեպի մինիմում կտանի, ենթադրաբար ինչ որ փոքր կտորի, որը ռանդոմ է ընտրած, էլի դեպի մինիմում կտանի։ Լավ, այս պերսեպտրոնը, եթե կհիշեք, ինքը հերթով կետերի վրա կանցներ, ու այս լեյբլ անգամ ֆին գումարը այս տաբելներին, այս մինուսը մոռացել եմ ստեղ, քանի որ պիտի հանեինք, այս մինուսն է հետը կստացվի գումարը։ Ինքը ստոխաստիկ գրադիենտ դիսենտ է, բայց մենք հենց իրան օգտագործեցինք ու չսացինք, թե ինչքան շարժվինք, որովհետև այս նախորդ նկարում կսենք, եթե շատ շարժվինք, վատ է, եթե քիչ շարժվինք, էլի վատ է, դիչիշ չափը գտնենք, ինչ պատճառով մենք չընտրեցինք ինչ-որ քայլի չափ, հենց մեկ էլ թողեցինք։ Այս հարցը եթե ինչ։ Չէ, պատասխան չկա։ Լավ, քանի որ պերսեպտրոնը ինքը իրանով պարզ մոդել էր, ինքը սպես հատկություն ունի, եթե W-ն ինչ-որ թվով բազմապատկենք, լոսն է կբազմապատկվի, գրադիենտն է թվով կբազմապատկվի, չէ, գրադիենտը չի բազմապատկվի, բայց W-ն մեծացնելով նույնն է, ինչ-որ գրադիենտը արհեստականորեն մեծացնենք, գրադիենտը եթե ինչ-որ թվով բազմապատկենք, ու այդ չափով շարժվենք, նույնն է, որ սկզբից ուղղակի W-ն է թվով բազմապատկենք, ու ամեն ինչ նույնն է կմնա, հետևաբար իմաստ չկա ընդհանրապես step size-ը ընտրել, զուտ սկզբնական W-ները կարելի է ընտրել ինչ-որ չափ։ Այս հարցեր կա մինչև այս մեր։ Այսինքն այս բան step size-ը չընտրելու պահը ստոխաստիկի համար արվում W-ների մեջ մտնենք, հա։ Չէ, ստոխաստիկի համար ընդհանուր դեպքում չէ, ստոխաստիկի համար պետք է ստուգի step size-ը ընտրել, ինքը էլի նշանակություն ունի, բայց մեր պերսեպտրոնի մոդելի պարզ ելնելու պատճառով գծայինը, լրիվ ամբողջությամբ ինքը գծայինը, ու բացառությամբ ըստ միսկ լաքսիֆայներից, բայց ինչ որ կետում եթե հաշվենք իր լոսը ու գրադիենտը, ինքը գծայինը ինպուտից լոսը, ու այդ պատճառով ինքը թվով բազմապատկել է weight-երը, նույնն է, ինչ որ թվով բազմապատկենք գրադիենտը, բայց ընդհանուր դեպքում ստոխաստիկի դեպքում էլի պետք է step size ընտրել, նշեմ, որ այս step size-ը երկու իմաստ ունի, մեկը հենց իրական step size-ն է, այսինքն թե մեր շարժման ուղղությամբ ինչքան ինչ չափով կշարժվենք, մյուս իմաստով էլ այն է, թե ինչքանով կբազմապատկենք մեր գրադիենտը, օրինակ եթե գրադիենտը մեծ է, այսինքն մեր բլուրը շատ ուղղահայաց է այդ կետում, ինչ որ քիչ քայլ անելով մենք շատ արագ բանկ անենք, ներքև քիչնենք ու
կրանք ենթադրենք, որ կրանքը տեղից մեծ քայլ ունենք, քանի որ գրացիանտ ունեցա, ինքը շատ արագ իդ չի կարող հորիզոնական դառնա, ասենք մենք ահագին նվազելու շանսեր ունենք, ուստեղ եթե գրացիանտ ունեցա, այդ մեծ չափով կրանք իջնենք, ու տեսնակարի մեջ իրականում հենց այդ է ընտրած, այդ ձևով է հերած, այս ստեղած քայլերը, աճ է տեսնակարում, ստեղած քայլերը ավելի մեծ, վերևի քայլերը ավելի մեծ են, քան ներքևի քայլերը. Մյուս իմաստով մենք ուղղակի միաչափի դեպքում մեկ կողմից մյուս կողմ կշարժվենք ու չենք մոտենում պատասխանեն, բայց այդ էլ է ինչ որ իմաստով լավը, եթե գիտես որ ամեն քայլը ինչ որ ֆիքսված չափ ունի. Ուղղակի գրացիանտը կնորմավորենք ու այդ չափով կշարժվենք. Այս դեպքում այն առաջի իմաստն է եղած, այն օգտագործած, այսինքն գրացիանտը թվով կպասում պատկենք, ուղղակի այդ թիվը մեկ է ընտրած, որովհետև ուրիշ թիվ ընտրելը նույնն է, ինչ որ սկզբնական տաբլյուները ուրիշ ընտրենք. Ուրիշ տիպի գրադիենտ դիսանտները կան, բայց դատում խնդիր կա, որ այս գրադիենտ դիսանտները ունեն ընդհանուր դեպքում, միաչափի դեպքում չափից բազմաչափի համար, ինքը բնականաբար եթե ֆունկցիան կոնվեքս չեղնի, ուռուցիկ չեղնի, այսինքն մեր հատում գլոբալ մինիմումի կետ չեղնի, ինք ուղղակի կրնա փոքրիկ լոկալ մինիմումի կետերից ինչ-որ մեկում հասնենք, ուտուս չգանք տեղից, այ դեղ կոգնը ստոխաստիկ ու մինի պաշ գրացին դիսանտները, որովհետև ավելի հավանական է, որ մինի պաշի ու կամ մեկ կետի համար այդ լոկալ մինիմումի կետը լավ կետ չեղնի, իսկ ընդհանուրի համար եթե լավ կետ է, ինչ-որ պատահականություն չկա մեջը, որ մենք այդ կետից դուրս կգանք, բայց նույն ձևով կրնակ գլոբալ մինիմումից դուրս կգանք, ուղղակի գլոբալ մինիմումից դուրս գալուց հետո ետքելու հավանականությունը շատ ավելի մեծ է, քան լոկալ մինիմումից. Դրա համար մինի պատճն ու ստոխաստիկը առավելություն ունեն ինչ-որ չափով, ավելի հարմար է օգտագործելը, ու մեր դեպքում կա, որ շատ ավելի վատն է, քան լոկալ մինիմումի հասնելը, ինքը թամբակետերն են, եթե չիտեք թամբակետերը են, որ մեր ուղղությամբ ինքը մինիմումի կետ է օրինակ, մյուս ուղղությամբ մաքսիմումի կետ է, իր գրադիենտը այդ կետում զրո է, բայց ինքը ընդհանրապես ոչ մինիմում է, ոչ մաքսիմում է, ու իրանից ուղղակի չեն շարժվի, ինքը իրականում պրոբլեմ է, որովհետև լավ, այդ մասին ինչ-որ նկարներ ինքը գցեմ ես լեկցիայից հետո, բայց շատ դեպքերում գրադիենտ դիսանտները, սկզբնականները թամբակետերի վրա ուղղակի կային են, իսկ ուրիշները կշարժվին այդ կետերից կանցնեն։ Մհեր։ Իսկ այդ բան լոկալ մինիմումը խուսափելու համար մեկը բան է, այս սկզբի կետը ոնց որ մենք ենք ընդունել, որտեղից պետք է սկսենք շարժ։ Հա, հա։ Տարբեր կետերից սկսենք բան պատական ոնց որ ընտրենք ու իջնենք։ Հա, իրականում օգտագործվող մեթոդը բավականին, բայց լոկալ մինիմումները շատ-շատ պարամետրեր ունենալու դեպքում կարող է շատ-շատ լոկալ մինիմումներ ունենանք։ Այդ դեպքում շատ կետերից սկսելը ուղղակի չի փրկի մեզի, բայց հիմնականում այդ տիպի բաները էլի օգտագործեն։ Այսինքն բան չէ էլի, գարանտիա չկա, որ ինչ որ չափով վստահություն չի տա տարբեր տեղերից սկսելը լավ պատասխանի հասնելու, եթե մոդելի պարամետրերի քանակը շատ-շատ է, ու շատ-շատ սելով այնքան հասկանանք, որ օրինակ կոմպյուտերի RAM-ի մեջ կարող է չտեղավորվի այդ քան ինֆորմացիան։ Այդ հիմնականում ցանցերի մեջ կեղնի, այդ մենք դեռ չխոսանք, գրադիենտ դիսանտներից մեկը տարբերակ կա, on the momentum է, ինքը իրական դեպքին նման է, ինչ-որ ֆիզիկայից ամեն կետում ինքը ինչ-որ արագություն ունի, այդ արագությունը օրինակ սկզբում 0 է, ու ամեն պահին ինքը գրադիենտի ու գրադիենտի հակառակությամբ փորձ է շարժվել, բայց իր արագությունը շատ չի փոխի, այսինքն հին արագությունը ինչ-որ չափով կպահի,
ու ինչով չափով նոր արագությունը կվերցնա, ըստ թվերի գումարը 1 է։ Այդ դեպքում ինքը local minimum-ների վրա կրմաթռնի անցնի ու շատ դեպքերում local minimum-ները ուղղակի շատ փոքր տարածքում են local minimum, իսկ իր վրա թռնել անցնելուց ու թռնել չէ, էլի ըստ դեպքում վազել է, որովհետև local minimum-ի մոտ ստացվող գրացիենտը ինքը տանտախ կվերագրե իրան ու ինքը իրականում local minimum-ին կարող է հասնի, բայց հասնելուց հետո ինքը կշարունակի դուսկալ ու ինչ որ քայլերից հետո իր առաջացնի կփոքրնա, բայց ինքը դրան դուսկա այդ կետից։ Այս էլի օգտագործող բավականին օգտագործող է, բայց ներկայումս շատ այլ տարբերակներ կան, որոնց մասին դեռ չենք խոսա։ Նա լավ տարբերակ կա, այս շուտ վայա ինչ որ կնկատեք։ Ինքը ընդամենը շատ պարզ քայլ ունի, հեսյանը մատրիցը կհաշվենք տվյալ դեմոկրացիանը, հեսյանը, եթե ինչ բանն է, իր երկրորդ կարգի մասնակիաց ընտրներից կազմված մատրիցն է, ու այս ձևի կշարժվինք, ինքը շատ լավն է այն դեպքում, երբ որ լավ այդ ձևի չսան, ինքը փորձեք է հետևյալ այն այդ կետում ստացվող հեսյանը ունեցող ու այդ կետում գրացիանտ ունեցող ինչ որ երկրորդ կարգի կորկ սարք է, ու այդ կորի մինիմումի կետը քանի որ չէ երկրորդ կարգի ինչ որ պարաբոլոիդ ինչ-որ սարք է, այդ պարաբոլոիդի մինիմումի կետը միակն է, դեպի այդ մինիմումի կետը շարժվելու ըստ տարբերակն է վերցրած, ու այդ պատճառով ինքը ձայն ռեգրեսիան ուղղակի մեկ հայլով կլուծա կցայնը ռեգրեսիան, թե ինչ-որ պարաբոլոիդ է, ինչ-որ կետում իրան, եթե մոտարկենք ուրիշ պարաբոլոիդով, հենց ինքը կստացվի, ու հենց այդ մինիմումի կետին հասնենք։ Նույն բանը ուրիշ դեպքերում էլ կարելի է անել, բայց ինչ ախտի հիշենք, պարամետրերի քանը շատ դեղնելուց, այս գրացիանտի չափը հենց պարամետրերի քանը կեղնի, իսկ հեսյանի չափը 3-ի, առավել ևս մի հատ մտակը դարձել, այդ ուղղակի հնարավոր չէ կորուսնականում, բայց մենք մեր տնայինի մեջ, քանի որ մեր չափովը կամիցինը փոքր է, այս մեթոդը կօգտագործենք, ինքը շատ ավելի արագ կծկտրե մինիմումի կետին, քան մյուսները, ինքը քառակուսային ծկտող զուգամիտող մեթոդ է, զուգամիտման չափն էլ ցույց կտա, թե ինչ ֆունկցիայով ինչ որ նվազում է մեր մեր լոսը ինչ ֆունկցիայով փոքրանա, այսինքն մեր սխալանքը ճիշտ պատասխանից ու W-ի հեռավորությունը։ Այդ ձայնի դեպքում ուղղակի այն կնշանակի, որ ինչ-որ թվով կբազմակողմանի մեր ճիշտ պատասխանից հեռավորությունը, քառակուսայինը իր քառակուսն է համեմատական ամեն քայլին, այսինքն ձայնը օրինակ 0.5 քայլով ձայն մոտարկման դեպքում 0.5 քայլը չէ, մեր մոտարկման արագությունը առաջի պահին, եթե մենք մեր ճիշտ պատասխանից հեռավորությունը, երկրորդ պահին 0.5-ից փոքր կլինի, երրորդ քայլին 0.25-ից, ու այդ ձևով արագ կհասնենք, իսկ քառակուսայինի դեպքում նա մնաց քառակուսի հետ բարձրացրած, բայց կձայնսելուց այդ գործակից 1-ից փոքր կլինի քառակուսայինի դեպքում, չէ՞, ու այդ պատճառով քառակուսայինը հերթից սկսելուց կարող է լավ բաներ չստացվի, իսկ մոտիկից սկսելուց հաստատ շատ-շատ ավելի արագ զուգամիտը կամ կամայական ուրիշ բան, ու կամայական չէ, հիմնական ուրիշ բան է։ Խնդիրներից մեկը այն է, որ learning rate-ը ուղղակի շատ դժվար է ընտրել ճիշտ ձևով, ու որոշ գրացիենտի սենտի ալգորիթմներ կան, որոնք learning rate-ը ընթացքում կփոխեն։ Հա, այկել ուզեի եսր այդ գրացիենտի սենտը ֆիտն էի, մեր բանն էլ մոռացասեի, այս գրացիենտի սենտը ենելու ընթացքում մեզի շատ օգտակարկերնի լոսի գրաֆիկը քայլի քանակից քայլի համարից կախված,
թե նվազող ֆունկցիա կուզենք վերցնել, ու ինչ որ բայց ինքը էլ սկսեք կամ շատ տանտղ նվազել կամ չնվազել, որոշ դեպքերում այդ տանտղ նվազելը նաև overfit կնշանակի, այդ պատճառով մենք նաև կնանք այդ գրաֆիկի միջոցով ընտրենք, թե ընդհանուր քանի քայլից հետո կանգնեցնենք ալգորիթմը, ու ստոխաստիկի ու մինիպաչ գրադիենտի սենդի դեպքում ինքը նվազող ֆունկցիա չէ, զիգզակներ ունի իր մեջ շատ, բայց միջինում նվազող է։ Okay, լավ, ես կուզեի ես ես տասին նաև նաև մոտելը ձեզի հետ միասին թրեյնեն էի, հետում մոտել ունիմ, ինքը հետևյալը կենենք վերցնե, ես logistic regression trained in American. Yes. Ինչ որ տատա եմ սարքե, այդ տատան վերցնեմ գը, նույն ձևով կուտամ logistic regression-ին, կսեմ ինձ իմ ատում գից տուր այդ ու ստացված գիցը նկարեմ գը, ես հա ծերտնայինի մասին կսեմ այդ ոճով եմ գրա, տատանում լեյբլները կուտամ, ինքնձի ամեն քայլից հետո ինչ որ տապլու կուտա, որը մեր գծի նորմալն է, ու այդ փորձեմ կնկարել, ես տեպում ես սպիտակը, ծից կուտա մեր առանքի գիցը, կրա ինչ որ մեկս է ինչ պրոբլեմ ունի մեր մոդելը, այս պահին ինչի համար չի շարժվի, կամ բացեմ կոտը, ես տատան եմ սարքե, տատան ինքը երկչապ տատը է, ու վերցրել եմ, իրան նույն ձևով տվել եմ մոդելին, իր վրա գրադիենտում հաշվը, փոխել եմ տաբլյուները, ու շարժվել եմ այդ ուղղությամբ փոխակի, ինչ որ մեկը տարբերակ ունի, ինչի համար ստեղում կայնացա, մահեր։ Եվ ոնց որ բանա, որ շատ են տենց իրար մեջ մտած, տղերը մեն կապուտ կետերը շատ են կարմինների մեջ մտած, երևի դրա պատճառով է, կամ որ տենց գծորեն լավ չի բաժանվում, էլի։ Ես կոնտր արգումենտ ունեմ, ինքը շատ հանդիստ, այս գիծը քնարողը քիչ չեմ վերև բերեր, այս արանքում կարմիր կետեր չկա, բերեր մինչև ստեղ հասցնար օրինակ, ասենք գրադիենտը ստեղ զրո չմտի անար, այս կարմիր գույնը չի ինչ-որ որտեղ կարմիր կետ կա, հա, ես կետիկներն են, ես կարմիր գույնը իրապատասխան ալող ես դիտամիցներ կայց մեկ կներեք, ես կետիկները տատան է, ու ես կունավորումը դին, background-ի, ինքը մեր մոդելի տված պատասխանն է, մինց ծույս տամ ինչ եմ մերը, վերցրել եմ ինչ որ ցանց եմ վերցրել, այդ ցանցի վրա մեր մոդելին տվել եմ input-ը, ու այդ ցանցի վրա ստացված պատասխանները կապույտից կարմիր բանով, գույներով ներգել եմ, այսինքն ստեղ ինքը պատասխանը տվել է y0, ստեղ տվել է y1, ստեղ է տվել է սպիտակի վրա y0 ամբողջին, ու ես ընթացքում էլ y-ը ես գծի վրա օրինակ y-ը 0-ից 1 դառնա, բայց ինքը ես գիծը քնար վերև տաներ ու ուղղակի ավելի լավ եղներ էլի պատասխանը, ինչի համար չի երը։ Ախակ, մի հատ կարենք learning rate-ի կոդի մասը տենանք, աղա learning rate-ը շատ learning rate-ը չեմ դրել ընդհանրապես, բայց learning rate-ի մեկ է, rate-ը մեկ է, հա, մեկ կարող է մեկը մեծ է, ով շուտ է լինում, այսինքն փոքր կարող է արժի դնել, լա, վարդան դվել կտարբերակը սա, զուտ local minimum ենք ընգել երևի, երբ տարբերակին էլ նույնով պատասխանեմ, ինքը շատ հանգիստ, եթե շարժվենք դեպի ես ուղղությամբ, այսինքն ես գիծը ուղղակի քիչ վերև տանենք, ավելի լավ կեղմեր չէ պատասխանը, դրա մեխանիկան էլ մի ռա,
Ինձ թվում է, ստե խնդիրը այն է, որ կապույտները ոնց որ ավելի ցրված են, իսկ արմինները իրար մոտ դրա համար չի կարողացել հասկանալ։ Չէ, լավ, կներեք, կարող է ես լավ չէի ներկեցրել։ Իրականում ես սկսեի, որ դատումն ինձ է վիտվել էի ու լեկցիայի ընթացքում մի անգամ էլ սել էի, որ չափողականությունը նույն ձևով պետք չէ տալ, մատում մեկ է պետք ավելացնել, եկեք ես էլ մեկը ավելացնեմ, այդտեղ դատեի սկզբում մեկ էր դնեմ ու սկսեմ հետ նկարել, հետ ինչի համար չէր եղնի, որովհետև մեր քիթսը կուզեր 0.00-ով անցներ, այդ դեպքում ուղղակի չէր կրնալ ուրիշ չարժվեր, այդ պատճառով ինքը մինիմում էր, բայց մի եթե նայենք, ինքը ուղղակի սկսել է վերաբերվելն է։ Առաջինը այդ էր, բայց դատան փորձում չեմ փոխեմ ու մեր մոդուլը էլի սկսել իրեն լավ չպահել, մեր վարիտում ես վերհիշեմ ինչ կետերում սեի դատում նայի։ Ես մասը թռնենք, ինչ-որ վատ օրինակ ունեի, որի վրա չէր աշխատի մեր մոդելը, այդ կարող է տնային ժամանակ դատայի տեսքով տամ ձեզի, եկեք ուրիշ բանի վրա թրեյներնենք ու տեսնենք իր վրա ինչ էր կպարը, էլ ես կարմիր կետիկներն են ու կապույտ կետիկներն են, ուզենք ինչ-որ ձևով բաժանենք իրանք մասերի, ինչը կտեսնենք ինքը համարի հեշպեն չի ենը, ինչ-որ տարբերակ ինչ-որ մեկը ունի, ինչ ձևով կարելի է լավացնել մոդելը, արդյունքները։ Եթե ինչ նախորդ 15 մեխակ։ Սեղ նորմալ է, որ լավ չի աշխատում, որովհետև բայց այն կախվածություն չկա ստեղ, էլի քառակուսային է, պետք է քառակուսային ֆիչերներ ավելացնել։ Հա, նախորդ 15-ը լեի, որ նույն քառակուսային գծային կերնի, եթե մեր կլասները քաոսյան են, եթե մեր կլասների կովարիանսները նույնն են, ստեղ նույնն չեն ակնհայտորեն, ու եթե տարբեր կերնեն կովարիանսները, եթե տարբեր կերնեն կովարիանսները, մեր boundary-ին, decision boundary-ին կարակուսային ստացվեր, ոկեք պորձենք էտ կազմակերպտին մեր կոտի մեջ, հատմեց իստան թոտան, ինքը սիմետրիկ է x ու y կարանցքներով, այսինքն ինչ-որ տարբերություն չկա իրանց մեջ, դր համար, ու ինչ-որ թեքվածություն է չուներ տատան, հատում transform ֆունկցիա ունեմ, որը սկզբնական տված դատան ինչ-որ ձևով ձևափոխեքը, այս պահին ես մենակ դատային մեկեր եմ ավելացրել, մի ինչ ենենք աշխակը կօգնես։ Ինչ պետք է անենք, չլսեցի ես վերջի պահը։ Այս տրանսֆորմը ուղղակի վերցնենք դատան իր սախտողերի համար, ինչ-որ բանկենը, օրինակ սկզբից եթե 00 կետով կանցնել, մենք ուղղակի մեկը ավելացրեցինք, ինքը սկսեց նորմալ իրեն պահել, այս դեպքում ինչ է ավելացնա։ Նույնի քառակուսին կարելի ավելացնել ամեն կետին։ Այս կարգի բանը կստացվի, ինչը կտեսնենք ինքը շատ լավ կգտնի մեր պատասխանը, ու հենց ասերով նախորդ 15-ի, եթե լավը չեն մեր մոդելնը, մեր boundary-ները, բայց մենք կրանք իրենց ուրիշ բանով մոտարկենք,
product development post-its մեր input-ները, feature-ներն էին, ու ինչ որ ենթադրություններ չունենք առանձնապես իրենց մասին, այս feature-ները կմտնենք տան, feature-ը այս դեպքում իր քառակուսին էր, այդ քառակուսի միջոցով այս մեր շրջանը ստացավ ինքը շրջանի boundary-ը. Ու լոսն է, շատ փոքր թիվ է ստացվել. Բայց մենք բան մեկ ուզում ավելացնեմ մեր մոդելի մեջ. Ստեղ մոդելի չէ ավելի շուտ. Տատան փոխեմ, ինչ որ ավելի պատը սարքեմ, նույն ձևով սկսեմ սովորել. Կարող է շատ պատը չսարքեցի, բայց ինչև է ինչ-որ տարբերություն կտեսնեք այս արդյունքի ու նախորդի մեջ։ Եթե ինչ տատան խառնել եմ այն իմաստով, որ այս կարմիր կետերը ավելի հեռու են ու կապույտ կետերը ավելի մոտիկ են կարող են։ Մի քիչ ավելի շատ ոնց որ էլի կսոտ, չի։ Այդ զուտ հլոտի պանն է չապերն է, բայց նույն կլոտներ էլ, եթե ինչ կրնամ նորից են մեզ ուտլոտին եմ, հերևա։ Այդում տարբերություն կա զգալի, որ էլի տասի ընթացքում սելեի ու մի տեսանելի կտարնա։ Այս էլի էլի կսոտը զուտ ուտլոտ էրնելու ձևից, ինչ որ դեռ տարբերությունը չէ կսկա, կրամ երկուսը իրար հետ պլոտն է պարտան։ Decision boundary-ն է ավելի հստակական է։ Իմ կարծիքով ոնց որ այդ հատվածը, որտեղ ինքը վստահ չի էլի, կարմ իրա թե կապուտ մեր data-ի կետը, այդ մասը ավելի մեծանում է էլի։ Հա, հենց էլ դեր ուզածս, այս դեպքում ինչ-որ սպիտակ չի մնացել, կարելի ասել ինքը weight factor-ը այնքան մեծ է վերցրել, որ ստեղ միանշանակ 1 է, իսկ իրանիստուս միանշանակ 0, իսկ ես տեպքում, երբ որ ինչ-որ խառնենք կտատան, դրան պրինտն եմ, այս boundary-ն, boundary-ն ավելի կարելի ասել հաստ կետնի, այսինքն այս սպիտակ մասը վերջում ահագին կմնա։ Ընկնամ նույնը մյուսով ենամ, ինչ որ հարց կա։ Հոնե չեն հարվը հանգստացիր։ Ոկե, այս վիկսենք այս պատասխանը, մեր մյուսի վրա նայն։ Ավելի պատասխանել եմ դատում, որովհետև փոքր ցանկ կետերի վստահության չափով փոքր ցանկ։ Այն դեպքում 20-ի կարգի մնալուց արդեն պատասխանը չէր շարժվի իր տեղից, իսկ մի ինչ-որ կտեսնեք, weight factor-ը զուտ ինչ-որ թվով կպազմպատվի ու անընդհատ մեծ մեկը, այս է overflow է ավում։ Այս էր, որ զայի ցույց տայի, ինչ-որ բաները մնաց, որ զայի ցույց տայի, պես չստացվող, մյուս անգամ կարող է ցույց տամ։ Ինչ-որ հարցեր ունեիք, ինչ-որ ես եղածից։ Նախ մեկ էլ, ես ծերտնայինի մասին մեր երկու պարս եմ, ինքը կուղարկեմը ռիթմին կնայեք, բայց երկու մասից է,
մեկը gradient descent-ն է, ինքը stochastic gradient descent-ն է, minimum patch, patch ու Newton-ը Raphson-ը, այս վերջինը ես implement-ը մերը, իրականում ինքը hash-ը, ու պատասխանները yield-ը պետք է նել ոչ թե return-ում, այդ զուտ նկարելու համար հարմար է, ամեն քայլից հետո gradient descent-ից, ես նկարեմ քե ցույց կտամ դեր ալավ չեմ պնացիստում ու ես մինի պատչ ու պատչ մինի պատչ ու ստոխաստիկը ինչ-որ տատեի վրայով պտտվելուց ինչ-որ շատ բաներ դիլդեն են իսկ պատչն ու ես պատչը լրիվ լոսի համարն է ես նյութոնի մետոդը իրանք մի անգամ կփոխեն ընդամենը այսինքն տատեից մի անգամ կտվին Okay. Ու մեր final logistic regression-ի մեթոդ մոդելն է։ Իրա մեջ քիչ բան կա փոխելու, մեկը սկզբնական vector-ը, եթե կուսակը կնանք փոխել, այստեղ ինչ-որ print-ը թողը, որը Windows-ի վրա լավ չի տպը, բայց եթե ինչ-որ մեկը գիտեցավ ավելի լավ թողցա այս է։ Ու not implemented error-ներ ունեմ, իրանք loss-ը հաշվելու լոսի գրադիենտը հաշվելու, հեսյանը հաշվելու, այս մեկը կարելի ես էլ optional է, այս մասամ, այս հեսյանը հաշվելով այն միս մեթոդը կօգտագործենք, որը արդ գնալազ է ցկտը զրոյի, probability-ներն է պետք հաշվելու, իրանցից օգտվելով predict-անել պատասխանները, ու մեր պայլ այս մեկի իսկականից optional է, այս perceptron-ն է, քանի որ իրանը հենց stochastic gradient descent-ի մեթոդն էր, հենց stochastic gradient descent-ով էլ այդ ֆունկցիան էլ պետք է օգտագործվի, ու իրա մեջ initial weight-երը դնելն է պետք փոխել, եթե ցանկություն կա, loss-ն է պետք հաշվել, ու loss-ի gradient-ը, ինչ-որ կոնկրետ կետում։ Երևի վերջ, ես տնայինը փոխակեմ, սլայդերը փոխակեմ, ավելի ինֆորմացիաներ փոխակեմ։ Եթե հարցեր ունեք, ինչի՞ս չեմ ունեցել։ Okay, եթե դեպքում։ Վերջաս։